շատ շահագրգռված են, որ Իրանից նոր ներդրումներ հոսեն դեպի Հայաստան, զբոսաշրջիկներ կան, եւ ընդհանրապես մենք մտադիր ենք մեր Իրանի հետ մեր ոչ միայն տնտեսական, այլև քաղաքական հարաբերությունները զարգացնել, խորացնել, եւ դրա համար կան բոլոր նախապայմանները Հայաստանում, եւ մենք տրամադրված ենք կառուցողական, եւ հույս ունեմ, որ նաև մեր բարձր մակարդակի փոխայցելություններով այդ քաղաքական եւ տնտեսական ֆոնը կանրանա։ Լորին Կիրովական արդյունաբերական նախկին հսկա էր համարվում, այս կենտրոնի բացումն է նոր զարկ ու հույս է տալիս կիրովականցիներին։ Ինչ փոփոխություններին զարգացման հեռանկարները կառավարությունը նախատեսում արդյունաբերական 5 քաղաքի մասին։ Եթե ինչ որ խոսեցինք այն սենյակում մեր գործընկերների հետ, եթե դա ամեն ինչը իրականություն դառնան, շատ շուտով Վանաձորը նորից կլինի արդյունաբերական խոշոր կենտրոն։ Իսկ ինչ էիք ասում այդ նախագծերի մասին։ Մեր գործընկերները խոսում էին, որ այս բանի բալոնների արտադրությունը մտադիր են ընդհանրապես նոր սերնդի բալոնների արտադրություն դնել, եւ դա առնվազն լայն առումով տարածաշրջանում աննախադեպ տեխնոլոգիա է, որը դեռ տարածաշրջան չի մտել։ Գյուղատնտեսության ոլորտում մեծ պլաններ ունեն, արդեն ասվեց ձեր ներկայության մեքենաշինության ոլորտում են խոսում, ասում ինչ որ բաներ, բայց այս մասին պայմանավորվածություն եղավ, այսինքն պայմանավորվածությունը հետեւյալն է, իրենք իրենց ծրագրերը կներկայացնեն, մեր հավաստիացումն այն է, որ մենք կառավարությունը իր լիազորությունների եւ հնարավորությունների սահմաններում ամեն ինչով կաջակցի։ Իրենք բազմաթիվ նախագծեր ունեն, եւ ինչպես տեսնում եք, իրանցի շատ գործարաններ կան, որոնք իրենք էլ իրենց հերթին նախագծեր ունեն, մենք պայմանավորվեցինք, որ առաջիկայում ավելի լայն կազմով կհանդիպենք եւ կփորձենք այդ նախագծերի շուրջ բանկային համակարգի դժվարությունների մասին խոսվեց, ինչ այո, բանկային համակարգում տեսեք դժվարությունները կապված չեն Հայաստանի որևէ պետական մարմնի գործունեության հետ։ Ես գիտեմ նույնիսկ, որ մենք ասել ենք, որ ընդհանրապես այդ պատժամիջոցների համակարգում քաղաքացիների բանկային հաշիվների հետ կապված ընդհանրապես նույնիսկ Ամերիկայի կառավարությունը պրոբլեմ չունի, բայց քանի որ բանկերը մասնավոր ընկերություններ են եւ նրանք շատ զգուշանում են, որ հանկարծ իրենք սև ցուցակներում չհայտնվեն, դրա համար հենց որպես մասնավոր ձեռնարկություններ են իրենք մտավախությունի ձելնելով։ Հիմա արդեն կան բանկեր, որոնք կարծես ավելի վստահ են գործում, եւ կան բանկեր, ովքեր հասկացել են, որ մասնավոր անձանց հաշիվների հետ պրոբլեմներ չեն լինի, եթե այդ մարդկանց վրա կոնկրետ պատժամիջոցներ չկան։ Այնպես որ դա պետական պրոբլեմ չի, բայց մենք հիմա շատ սերտ համագործակցում ենք, քննարկում ենք, խոսում ենք, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Երբ որ մենք իրենց հորդորում ենք, ասում ենք անիմաստ արգելքներ մի հարուցեք, իրենք մեզ հարց են տալիս, եթե մենք դրա պարտ ինչ որ գործողությունների գնանք եւ ֆինանսական պրոբլեմներ ունենանք, դուք փոխհատուցեք մեր պրոբլեմները, պարտավորեք, որ փոխհատուցեք մեր պրոբլեմները, եւ մենք հանգիստ կգործենք, բայց այդտեղ հասկանում եք, որ պետությունը չի կարող անորոշ եւ անհայտ ինչ որ պարտավորություններ ստանալ։ Հիմա աշխատում եմ միայն մեկ հոսքագիծը, այսինքն նմանատիպ հոսքագծեր դեռևս 4 հատ պիտի ունենանք, այսինքն մենք կարող ենք արտադրել, եթե օրեկան արտադրելով 100 հատ հոսքագծերը ավելացնելու դեպքում մենք նախատեսում ենք օրեկան հասցնել մոտ 800 հատ, այսինքն ինչնա թողունակությունը սկզբնական մեր մեծ է, զուտ վերջնականին այն հասնելու համար պիտի նոր սարքավորումներ դնենք, որ չորացման գործընթաց, փաթաթման գործընթաց կարողանանք ապահովել։ Սա 4-րդ գործառնա, կա Գերմանիայում, կա Ամերիկայում, կա Պարսկաստանում գործընկեր Հուսեին ունի գործարան, կա հիմա Հայաստանում ամենահզորն է կառուցվել ամենավերջին տեխնոլոգիայով, եւ նախատեսում է Ուլյանովսկում, որ արդեն հիմքերը կցված է ու սկսվում է ունենալ Ուլյանովսկ քաղաքում։ Մենք առաջ ենք ընկել, Հայաստանը ավարտենք, նոր Ուլյանովսկում կառուցենք։ Առաջի տիպը միջազգային բարբարով, ասենց ասեմ, կամ սլոնգով ասում են, դա բոմբ, դա այն բալոններն են, որոնք տերորիստները օգտագործում են պայթացնելու համար, որից մեր բեռնատար մեքենայի վրա շատ կա դրած, այսինքն ինքը երբ որ պայթում է շրջակայքում, ով կա պիտի մահանա, ինքը բեկորներ է բաստողում իրանից։ Երկրորդը, դա շատ ծանր է այդ գազաբալոնները, երկրորդը փաթաթվում է բալոնի վրա, այդ ցիլինդրի վրա մի ուղղությամբ
այսպես փաթաթը երկու կողմերը մնում են բաց, ինքը եթե պայթում է, միայն այս երկու կողմերը վնաս հասնում, երրորդը որ մեր մոտ ընդունված է ասել իտալական բալոններ, հա, ինքը նորից մետաղական հիմքի վրա է, բայց փաթաթվում է, այսինքն նա չի կարա սպանի, ինքը ձենքը հանի պայթելուց եւ այլ եւ կվառվի գնա։ Մերը չորրորդ տիպն է, չորրորդ տիպը ամբողջությամբ տեսակ պլաստիկ էր, միայն դյուրալյումին գլխի մասն էր ու վերջ, ու ինքը միանգամից լուծման հերցը ոչ մի շով չկա, դա մեր տեխնոլոգիան է, որ ասում ենք հայտեկ տեխնոլոգիաներ, բարձր տեխնոլոգիաներ, ինքը որ առանց շովի ստանում ենք այդ բալոնը եւ ներքաշված եւ ամրացումը նաեւ դրսի կողմից դրա, մենք ապահովում ենք մեր այս փաթաթող սարքավորման միջոցը։ Ինքը օգտագործում մեքենաների մեջ, նավերի, գնացքների, սամալյոտների, օգտագործում է ջրասուզակների համար, օքսիգենները, թթվասնային բալոնները օգտագործում բժշկության մեջ, ու տեսակ տարբեր չափերի կա, մենք մեզ ինչ չափի բանը պատվերը լինի, մենք այդ չափը կարող ենք արտադրել, որովհետև հիմնական սարքավորումները մենք ունենք, հիմա արդեն ֆորմայի խնդիրն է, ունենք տեխնոլոգիա, ունենք սարքավորումներ, եթե մարդը գա ասի ինձ պետք է կես կիլանոց բալոն, չգիտեմ ինչի համար, մենք իրանք ասենք 3 ամիս հետո ինչքան ձեզ պետք է այդ կարգի բալոններ կտրամադրենք։ Երբ որ մենք կառավարություն ծրագիր ներկայացրեցինք, մենք հստակ ներկայացրել ենք, որ Հայաստանը փոքր շուկա է մեր համար, մեր արտադրանքի 5% բավարար է Հայաստանի։ Այնպես չի, որ մենք եթե Հայաստանում կա պահանջարկ, պիտի փակենք, տանենք ուրիշ տեղ ծախեն։ Գալու է մի պահ, որ ամբողջ Հայաստանը տեղափոխվելու է մեր գազաբալոններին, որովհետև ուզեն չուզեն, որովհետև անվտանգությունն է, դա առաջի հերթին թեթևությունն է, մատգինը շատ մաչելի է լինելու, եւ ամենակարևորը մենք այսօր պանորացիան ենք մեր պարտներ բանկի հետ, գործընկեր բանկի, կոնվերս բանկի հետ, եթե մարդիկ ելնեն, որ ավտոբուսների տեղադրման կամ բեռնատարների շատ, մենք կոնվերս բանկի հետ այնպես ենք անելու, որ շատ քիչ ավելացմամբ շատ չնչին, որ չա տրամադրենք նաև այդ մարդկանց, այսինքն դառնալու է մատչելի բոլորի համար, ինքը եթե մարդը կարողանում է այսօր իտալական գազաբալոն դնի իր մեքենայի վրա, համարելով որ դա այսօր գոյություն ունեցողներից ամենաանվտանգն է, ուրեմն մեր գազաբալոնը հաստատ կարողանալու է դնի։ Առայժմ ներկրում ենք բոլոր հումքերը, մենք նոր պարոն Փաշյանի հետ պայմանավորվեցինք, որ երևի Հայաստանում կունենա երկրորդ գործարանը, որը կարտադրի կարբոնի մարաթելը, Պարսկաստանի գործարանից եկել է ինժեներական խումբը ամբողջ, որը արել է մոնտաժը, որը այսօր փորձարկում արեց, հա, որը սովորացնում է այստեղ, եւ տոնական օրեր ավարտվելուց հետո մեր կողմից արդեն ընտրված աշխատակիցները կգնան Պարսկաստան վերապատրաստման, 2 կամ 3 շաբաթ կմնան այնտեղ, ու այնտեղ իսկ վերադառնան ու գործանը կսկսի աշխատել։ Ամեն նոր սարքավորում բերելուց հետո ինքը դառնալու է 25, 35, 45, դառնալու է 120 միայն այս գործանը, որովհետև այն տարածքը, որ դուք տեսաք, 2.5 անգամ ավել տարածք է այսպես։ Պատի այն կողմը նորից պիտի վերանորոգենք ու մնացած սարքավորումները դնենք։ Մենք ունենանք մի գործարանի գծով 120 աշխատատեր։ Մենք ունենք պայմանավորվածություն մեքենայի արտադրությունը Հայաստանում կազմակերպելու համար, որ ունենանք 3 ամիս հետո, եթե հասցնենք մարտ ամսից մեր հայկական մեքենաները մտնեն հայկական շուկագոնը։ Ինքը միանգամից լինելու է տեղադրված, որ աշխատի բենզին գազ համակցությամբ։ Գինը, ես հիմա չեմ կարող ասել, որովհետև կառավարության հետ պայմանավորվեցինք էկոնոմիկայի նախարարի հետ հանդիպելու, քննարկելու, ոնց կարող ենք անել, որ դառնա մատչելի, որ Հայաստան հին մեքենաների ներկրումը դադարեցվի, ունենան նմանատիպ մեքենաներ, որովհետև ինքը մոդելային շարքը, 5 մոդելային շարք ունի եւ ամեն մեկը իր տարատեսակներով, մեխանիկ եւ ավտոմատ կարողով, այսինքն 10 տիպի մեքենաների մասին է խոսքը գնում։ Մենք քաղաքապետի մարզպետի հետ կնայենք հողատարածք, որովհետեւ դրա համար շատ մեծ հողատարածք է մեզ պետ, ու ինձ թվում է, ու հավանական է, որ ամառվանից կսկսենք նախապատրաստել ծրագիրը։ Ծրագիրը բարդ է, այնպես չի, որ ասում ենք ու կարանք անենք, այս սայլ նախապատրաստելը տևել է երկար ժամանակ։ Մենք ոչ մի տեղ ոչ մի պրոբլեմ չենք ունեցել, ոչ թե դրա համար, որ չգիտեմ, օրենքները շատ լավն են դրա համար, բոլորը ըմբռնում են մեզ մոտեցել ամեն հարցում։ Մի օրինակ բերեմ, կարող անհավատալի լինի, հա, տամոջնայի աշխատակիցը պարոն Անդրանիկ Մելքոնյանը Վանաձորի մեր հետ գիշերներով չի քնե, որ կարողանանք, որտեղ անհասկանալի ապրանքներ է գալի, չէ՞, նմանը չկա, ու ինքը պետք է կարողանա նույնականացնի, չէ՞, որ կարողանա ապրանքը բաց թողի։ Մենք իրար հետ տանջվել ենք, երևի որ հաշվում մի քանի գիշեր նստել ենք, հաշվարկել ենք, ի՞նչ է այս բանը, ո՞նց կարան իրանք նույնականացնեն, որ կարողանանք
ներմուծումը ձևակերպ ենք արդեն։ Ուզում ասեմ, որ մարդկային ավելի բարձր է եղել, բոլորը օգնել են այդ առումով։ Այն մասնագետները, որ մենք փնտրում ենք, վաղուց Վանաձորում չկան։ Որտեղ ում որ մենք փորձել ենք պոլիտեխնիկի ինժեներիա ինժեներներին, բայց պարզվում է, որ պոլիտեխնիկը ավելի շատ տալիս է տնտեսագետներ, բանասերներ, քան ինժեներներ։ Մասնագիտությունը լինի ինժեներ էլեկտրոնշիկ, որ ինքը հասկանա սարքավորումներից և հասկանա ծրագրերից, որովհետև ամեն մի սարքը հարյուրավոր ծրագրերով աշխատում է։ Մենք ինչ հրաման տանք, ինքը պիտի ըստ բալոնի կառուցվածքի, ըստ մեր ուզած փաթույթի ինքը կանա փաթաթավորի։